Сердечно поздравить вас, уважаемый Владимир Владимирович. Ռուս ու գաբարը գեղեցին մոտ ապագայում հավանաբար վերջնակարապայս կկործնի Ուկրաինային, նկարավարով ու գաբարը գեղեցիների նկատմամբ իր վերահսկողությունը։ Պобеда православия подарила Руси тысячелетнюю историю. Հաշվярնելով Ուկրաինայի եւ Ռուսաստանի հարաբերություններում արկալարվածությունը հակասությունները եւ թեժ մարտերը այժմ քաղաքական հարցությունից դեպոխվում են կրոնական ոլորտ։ Washington-ում Ամերիկայից յանին տված հարցազրույցում Ուկրաինայի Ուղափարի եկեղեցու Կիևի Պատրիարքանին առաջնորդ Ֆիլարետ Պատրիարքը անդրադարձել է ռուս Ուղափարի եկեղեցու անջատվում առընչվող հիմնախնդիրներին, մասնավորապես Ուկրաինայի Ուղափարի եկեղեցու ինքնուրույնության ավտոկեֆալության կարևորությանը։ Խնդիրն է, որ չնայած բոլոր ժանկերին Ուկրաինական եկեղեցին առ այսօր ապաշտոնապես չի համարվում ավտոկեֆալ ինքնուրույն եկեղեցի, և Ֆիլարետ Պատրիարքի Washington-յան այսի բուն ն Ամոնի մարակաղում Կիևի պատրիարքրանի առաջնորդը քննարկումներ է ունեցել Եվրոպայի եւ, և Եվրասիայի հարցերով ԱՄՆ Պետքարտուղարի տեղակալ Ուես Միթչելի հետ։ Ամերիկայից եկած ռուսական ծառայության ներկայացուցիչ Քսենիա Տուրկովան տված հարցազրույցում Ֆիլարետ պատրիարքը նշել է, որ Խորհրդային Միության փլուզումից ի վեր Ուկրաինայի ողափար եկեղեցին ցանկանում է անկախանալ Մոսկվայի պատրիարքրանից եւ ընդարձակվել Կոստանդուպոլսի պատրիարքությանը։ Նշենք, որ Պոլսիթ եզերական եկեղ Հետևաբար ըստ ավանդական ազդեցության եւ ավանդական իրավունքի ավտոկեֆալության տոմոսը կարող է տալ Կոնստանդուպոլսի պատրիարքը։ Եվ ամենակարևորը, Կիև ուղարկելով իր ներկայացուցիչներին Փաստացի օրենքը բեկանվի 1686 թվականի որոշումը, որով Ուկրաինայի ուղափարի եկեղեցները Կոնստանդուպոլսի եկեղեցու իրավասությունից անցան Մոսկվայի պատրիարքության իրավասության տակ։ Ազումնի վրեժդոգն է դու եր славы։ Իշեցնենք, որ Ուկրաինայի ինքնակառավարող ուղափարի եկեղեցին ոչ մեծ ուղափարի եկեղեցի է, որը տարանջատվել է Ռուսաստանի ուղափարի եկեղեցուց 1920 թվականին։ Ուկրաինայում Մոսկվայի Պատրիարքության ենթակայությանից դուրս է գорձում նաև Ուկրաինայի ուղափարի եկեղեցու Կիևի Պատրիարքությունն ու Բահե Օհանյան Ամերիկայից այն Վաշինգտոն